Lili Jan, du petka burt chpkhes. Et volna. Lili, aistranov, aistranov. Khpumes birtin. Ah, bais gitis sa urich bani hamar ayrekhis. Mashan el tens giter. Inch gitei. Mashan el giter te sa kokhki seganits sushi vertsnelu hamar a. Afsos arten chpkhatses, te chem ktai, ha. Laf, mi hat testem yes inch petka anem. Mașan petka khali lvana. Is kyankum em khali lvatse. A eli karik chkar. Du prosto kangnum er khalo vra poshin mi ankamits durs er galis. Nen chanes avlem tapem poshit. Na spasek tesnek yes inch piti anem sona ber. Dush. Erekhek yes el piti chir patrastem. Enarte patrastes. Enchi patrastes. Lav spasek tesnem yes inch piti anem. Erekhek yes sharf piti gortsem. Ya, pastoren inz manats zakat pakele. Lava gone es khar kmana. Et inch es anelu son. De vonse chlni mi or khuchum pet kga. Uren khasel, bemits enk sens gortser anu. Ես չեմ բողոքում, ես շատ էլ գոհ եմ։ Մարդ ես կարող ա մեկը մեզ կողքից տեսնի, հասկանա, որ տնարար ենք, ուզենա ամուսնանա։ Արի բոլոր գործերը դու արա։ Ատոմ, կակրաս սկսի խալի լվանալուց, մարդ ես կարող ա մի հատ տղա գյոզ դնի, բախտդ բացվի։ Լավ, գոնե իմանայում խալին եմ լվանում։ Այ, ինչ տարբերություն, Մաշա, պատկերացրու այդ խալին Ալադինի խալին լիներ, սենց նստեր վրեն, ուզենայր թռնեիր, բայց ծանրությունից չթռներ։ Մենք չանես այս պոլիպեդի փոխարեն քեզնով լվամ։ Մեկը հարսնող լինի, այս ամառորով, այս տակ շարֆում համար եմ ես գործում։ Վայ, Զարա, բայց այդքան սպիտակ թել որտեղից գտնեին, որ դու կոնդիցիոներ գործեիր։ Ինչի՞ քամիասը չի չարչարվում այդքան զակատ փակում։ Հենա մի անգամից խանութից պահածոներ արեք, դրեք մեծ բանկայի մեջ ու զակատ արեք։ Լիլի, դու չես ուզում ձմեռվա համար մի քիչ ուղեղ զակատ անես։ Ой, զակատ ասեցիք, հիշեցի։ Մաշա, այդ խալին դիր մի կոմ բութ մատը զակատ արա, որ ձմեռը զբաղվես միջև գարունը գա։ Իսկ կարող ա վարունգի փոխարեն ես քեզ զակատ անեմ, այ խիար։ Երեխեք, իմիջայլոց, զակատը պիտի նենց տեղ պահեք, որ երբեք չթռնի։ Օրինակ ուր, Լիլի։ Օրինակ ԿԳԲ-ի պատվալում։ Սոնա, այս դու ինչ ես դատարկ բանկա զակատ անում։ Զառա ջան, ես դատարկ բանկա չի, ես ճշտերա։ Ձմեռվա համար եմ զակատ անում, մարդս մեկը իրա լավ չպայ, բացամ ճոպցնեմ դեմքին, ես բանկերը ջարդեմ գլխին։ Այ կյանքում Զառա չի անգամ եմ գորգ լվանում էնը բեմի վրա։ Մաշա, մի բողոքի, դու լվա, մարդ ես, կարողա մի դուր բացվի, հասնես հաջողության, հասնես Հոլիվուդ, ընդեղ քեզ նկատեն ու հրավիրեն կարմիր գորգ լվալու։ Ճիշտ է, քեզ եք օգտագործեմ շլանգի փոխարեն։ Երեխեք, ասում եմ ես փոքր ժամանակ վախեն մեի պատվալից կամպոտ հանեի։ Ինչի՞։ Դե ուրիշի պատվալից միշտ է վախենալու ա կամպոտ հանել։ Իսկ ես ինչ սովորել եմ, տատիկից եմ սովորել։ Հա, ճիշտ է, մեր տատիկները ամեն ինչ կարողանում էին անեին։ Հա, երեխեք, տատիկս գիտեք ոնց էր գլուխ կոնդի տալիս։ Լիլի, պաստորեն տատիկի տես քաշել։ Վայ, չէ, Զարա, պապիկից եմ քաշել, պապիկս լրիվ սնդիկ էր, երեխեք։ Սոնա, օրինակ ես բութ չփխելուց հետո ի՞նչ են անում։ Հետո լսնում են դոշակների մեջ, դոշակները մեծ փարթամ տեսք են ստանում։ Քո դոշակների նման, Լիլի ջան։ Չփխի նոր։ Բարև ձեզ։
Բարև ձեզ, դերին կակասողներ։ Ես վերջապես հասկացա, որ հումորը ձերը չի ու անցաք ձեր բնականոն կյանքին։ Խնդրեմ, եկավ աշխարհի ամենահին զակատը։ Ես զարմանում եմ, դու ո՞նց միջև հիմա չես թռել։ Երկինք։ Իս ես էլ զարմանում եմ, հիմա որ թիվն է, որ խալի եք լվանում, զակատ եք անում, բուրդ եք շփվում, գործում եք, ով այվա տենց բաներ անում։ Ո՞նց ով, դու Լուիս ջան։ Լուիս, մի բան հարցնեմ, էլի, դուք տանը Երևանի խալի ունեք։ Հա, ինչի՞։ Երևի արգիստի երկրորդն է նվիրել, չէ՞։ Օրիգինալն է, չէ՞։ Իսկ դուք երևի տանը խալի չունեք, հաստատ։ Ինչի՞ց ենթադրեցիր։ Դե սա կերած կլինես այդ ցեց։ Լավ, ունի մի ռոպե։ Տոմա։ Հմ։ Դու ինչ ես անում։ Չիրեմ պատրաստում, Լուիզա ջան։ Բայ, Տոմա, մի քիչ պարզասա էլի։ Լուիզ ջան, մրգերի մումիայ է պատրաստում։ Մի բան հարցնեմ էլի։ Ձեր ժամանակ դոշակների մեջ բան չկար, չէ՞, թուղթ ու գիր։ Ինչ իմացար։ Դեն ժամանակ ոչ թուղթ ա եղել, ոչ գիր ա եղել, ոչ էլ դոշակ։ Զարա։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև, բարև։ Բարև, Սարեն ջան։ Բացատրես, ստեղ ինչա կատարվում։ Ասենք հանդիսատեսը մեզ միշտ սովորա տեսնել պճնված, սիրուն, զարդարված, այս ինչ վիճակա։ Ճիշտ ես ասում, Սոնա ջան, ու տենց արդեն 3 տարի է, բայց հանդիսատեսը ձեզ նաև պետք է տեսնի բնական, գործ անելուց, տեսնի, որ դուք ոչինչ չեք կարողանում անել։ Կար, բա դեմ չփխում։ Բուրդ հա։ Դե գնացեք պատրաստվել։ Ես գնամ քփրեմ։ Կար, Կարեն։ Համար ջան։ Կար ջան, կարողա միասին գնանք մոյ կադ ու նստես մեքենայի ղեկին, ես քո համար կրկոտ պարեր պարեմ, փրփրով մեքենատ լվանամ։ Չէ, Մարջ ջան, ես այդ իրավունքը չունեմ։ Ես քեզ տալիս եմ այդ իրավունքը։ Չէ, Մարջ ջան, ես վարորդական իրավունքի հետ։ Բարի երեկո, բարի գալուստ, ամենախենթ, ամենաանսպասելիակով։ Բարի երեկո։ Մրուկ։ Եա Լուիզա։ Օրկեստրա, բարձր ծափարում ենք մեր տաղանդաշատ երաժիշտներին։ Օգոստոսի 29-ին տեղի կունենա Boeing Orchestra-ի աննախադեպ թույն համերգը մանրամասների համար այս հեռախոսահամարով։ Գնացինք։ Եթե նրանց ամեն վատ կատակից հետո գումար վճարեին, նրանք կլինեին այսօր միլիարդատեր։ 11 վայրկյան Edge-ն է բեմը հարտակում։ Գնացինք։ Հանդիսատես, հարգելի հեռուստադիտող։ Այո, եկան երկու հատ ուժեղ տղա, որ ձեզ այսօր ներկայացնի, իմ մասին է մենակ խոսքը։ Երկու հատ ուժեղ տղա եկավ ուզիրը, որ ձեզ ներկայացնենք 11 վայրկյան Edge-ը, այս ֆորմալ բնույթ կրող բաները ասեմ, սա հա։ 11 վայրկյան մի հատ իրավիճակը, որ ներկայացնենք մի հատ իրավիճակ ու ներկայացնենք դրանից առաջ ինչ իրավիճակ է տեղի ունեցել դրանից 11 վայրկյան առաջ։ Եվ այսպես առաջին 11 վարկյանը
ուղակի 11 վարկյան։ Ես չա։ Իմպրեսիոնիզմը մի քիչ շատ է մեջը։ Ինչ։ Գիտես, սարյանական գույները պետք ինձ թվում է։ Հա։ Մի քիչ դուք ավելի շատ մոդեռն եք աշխատում։ Ինձ թվում է կուբիզմն է պակաս։ Ինչիզմը։ Կուբիզմը։ Կուբիզմը։ Օրինակ քոչարը որ տեսներ, ինչ կասես։ Քոչարը։ Ինձ թվում է չէր հավանի։ Շնաձ ես ով եմ, որ ասեմ, բայց իմ կարծիքով մի քիչ ինքը ավելի շատ Ժան Միշել Բասկյայի ստիլի բանապետք։ Հա։ Ես էլ չգիտեմ, չգիտեմ։ Լավ, ես մի հատ քննարկեմ, ասեմ, հա։ Ես ինձ չի ասում։ Թող դեռ մնա, լավ, Ձյաձ ջան։ Բա ոնց ասես։ Մերսի շատ։ Ոնց ասես, Ձյաձ ջան, ոնց ասես։ 11 վարկյան առաջ։ Բարև Ձյաձ ջան։ Բարև։ Պապի քարը եղավ։ Հեսա։ Մի տեսակ իմպրեսիոնիզմ։ Սափարենք Boeing օրկեստրային եւ ուզում եմ լավ լուր ասել, Չարենցը չնայած ասեց, բայց իմաստը լուրի չէ։ Չէ, իսկապես շատ են մեր կոմենտներում անդադ գրում, որտեղ կարող ենք ներկա լինել Boeing-ի համերգին, Eskom, Encom, բացի Women's Club-ից կամ մի հատ հրաշալի տեղ։ Օգոստոսի 29-ին Boeing օրկեստրան ունի համերգ, կարող եք գնել տոմսերը, ինֆորմացիան իստում է հայտնվել ստեղ ինչ-որ մի տեղ։ Ստեղ, այստեղ, այստեղ։ Կամ այստեղ, ուր այդ կամերան, այդա, հա։ Կարող ենք օգոստոսի 29-ին առնել տոմսեր ու գնել վայելել այս հրաշալի խմբի հրաշալի երգերը։ Մի հատ բարձր ծափարենք մեր տաղանդավոր ընկերներին։ Մենք էլ կգանք, տոմսը կառնենք, կգանք։ Ուտեմ քեզ, օջա։ Շնորհակալություն, հաջորդ 11 վարկյանը, վեճ։ Ձերը տարը կմը տաղը։ Հանա լսի քնձի ինչ եմ ասում, ընգեր ջան։ Ինչ։ Ասենք ես քեզի մոր բան եմ ասում, ունեմ էտի տենցան։ Ասենք եթե ես քեզ ասում եմ ու սպրոս եմ անում քեզնից, բրատ, ասենք դու խոսքի խես իմ ասածը անտեսում, մերնում քեզ։ Ես քոնսը չեմ անտեսում, պրոստ ես քեզի չոնտքի բանցացում եմ, որ հերթա, հերթը պտի պատի, անես չի, որ դու վրաս ես մենք բրացել։ Ընգեր լսի, չէ բրտես մի անգամ հետս է տոնով չխոսաս եղա պտաղը։ Դու ո՞նց բան ենք ասում հասկանցի։ Արա ընգեր հասկանալու է ձևքը, ասելու է ձևքը, ապա ջան եթե նորմալ մոտեցեք Տավս խոսում եմ ես ասա։ Եթե խոսքը պատի չջոգենք ովա ճիշտը, կարա գնանք այնտեղ միտեղ նստենք, մարդիկ որոշեն ովա ճիշտ ովա սխալ։ Ո՞նց ասես ախպրես։ Ուրեմն արի այսքանը պրծնենք ասա։ Դավայ մնանք հերթի մեջ։ Լավ։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Ախպրես դու ես հերթի մեջ։ Այո։ Ընկեր, իմը ունկերիցս երկու հատ մազ է, էլի հանեմ շուտ այդ հոսքը։ Ախպեր, ես է բիկինի պտի անեմ, ընկեր, հերթ պա։ Շարունակում ենք հաջորդ 11 վարկյանն, դե ուղղակի 11 վարկյան։ Դե ասա։ Ես իմ ամաչում եմ։ Ամաչում ես։ Ուշ հավաքի մեջը տասա։ Ի՞նչ է ամաչում։ Լսի, մի քիչ շնչի, նայ, մի քիչ ինձ խորը շունչ քաշի, ասա, սպասում եմ դե, դե ասա։ Չէ, ամաչում եմ։ Բայ դե ասա։ Կենտրոնացի, նայ, դավայ, շնչի, սպասում եմ, դե ասա։ Չէ, ամաչում եմ, մերսի, չէ, ամաչում եմ, չէ, հաջողություն, չէ, ամաչում եմ։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Այդ ուր էի դրել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ մի հատ անալգին, մի հատ դիմիդրոլ, մեկ էլ… Դիմիդրոլ, երկու հատ… Մեկ էլ… Դե ասա։ Չէ, ամաչում եմ, մերսի։ Հաջորդ 11 վարկյանը երեխեքը լացում են։ Էջի։ Այդ ուրիշ բան եք որոշել խաղակ, դավայ դե, դավայ դե։
Все. Давайте. Иди кандети. Лавалети кандети. Кавичев хагатсек. Чепзум кавич, иди кандети. Кавич чек узум гресек батмитонара, ека ерехек лацмек лацмек. Это мама из касе. Ум узум саса кес. Я за папа из касе. То узум папа таса иш капуни. Иди кандети. Кхас ду, кхас ду. Батнес ду, батнес ду. Ес мегавор чем. Лав. Иди алеки, мама. Гласек гендак хагатсек. Чепзум гендак, иди кандети. Եկյա մարդ եկա։ Անսիրտ ես դու։ Անսիրտ ես եմ։ Չաղ։ Չաղ ես դու։ Լակոտ։ Չաղ ես դու։ Ա։ Դու էլ լասկան ես։ Տասնմեկ վարգյան առաջ։ Արի ես ավազով ես դղյակը սարդենք, սիրուն սարդենք։ Սիրուն էրին, ասիրուն էրին, ապրիմ քուրիք, ապրիմ քուրիք, ապրիմ քուրիք։ Բարև երեխեք ջան։ Բարև ձեզ։ Ես քաղաքապետարանից եմ, ես ապօրինի շրջությունը պետք է քանդվի։ Ուրեմն հաջորդ դեպքը, որը որ պետք է ներկեսենք, շատ էքսկլյուզիվ է ինքն իրենով, որտեւ այս դեպքը տեղի է ունեցել իրականում ու տեղի է ունեցել հենց Զիրանի հետ։ Այդքանը։ Օրևից ես ծնվել, թե ուստի շորից, որ այդքան չքնաղես, նասենի առջի։ Օրևից ես ծնվել, թե ուստի շորից, որ այդքան չքնաղես, նասենի առջի։ Որ այդքան չքնաղես, նասենի առջի։ Պարթաբույն այդ էր այդ կացր խոսկերը։ Կյանքս։ Ջան։ Էլ ինչ կուզաս քո համար անեմ։ Մյատ իմ համար բարի գանձս։ Ապրեք! Օգոստոսի 29-ին։ Օգոստոսի 29-ին, այո։ Եվ մեր վերջին 11 վարկյանը, արա շատ խնդրելու այմ համար, ձեր համար էլ հաստատ, վերջին 11 վարկյանը, մյատ խզարեք։ Մյատ ստե։ Մյատ այստե։ Այստե։ Ապրես։ Молодец. Айсте, айсте. Мяте, лели. Лав, мяте, айсте. Все, кавай, кинал. Стесич. Тастмек, варкян арач. Варев дес хайр сурп. Շնորհակալություն, ախպերներ։ Կեսից ոչ բանեց, տարամ-տարամ։ Շնորհակալություն, Բոյինգ արկեստրա ջան, ախպերներ, օգոստոսի 29-ը չենք մոռանում, հիշում ենք ախպերներ։ Մենք գալու ենք ժալու, բրատ, այդ է պոնչի իրական դեմքը կտենակ։ Իրական փորը։ Իրական ինչ? Փորը, փորը։ Դեմքը։ Չարենց խես իմ հետ տես կատակներ անում։ Դու քո բոյը տեսել։ Ալա, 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 ես դրա փակենք։
Շնորհակալություն բերում եմ 11 վարկյանը, չէ՞ կա անդիպենք հաջորդ շաբաթ։ Մնացեք շատի եթերում։ Մեծ զղջեր Mobile Center-ում։ Գնեք ցանկացած սմարթֆոն կամ պլանշետ կանխիկ տարբերակով եւ ստացեք հավելյալ 5% զղջ։ Mobile Center բջջային հեռախոսների եւ աքսեսուարների խանութների ամենամեծ ցանցը Հայաստանում։ Պատվիրեք պիցցա հեշտ եւ արագ։ Կատարեք online պատվեր պիցցա գծիկ հատ.com կայքով կամ հավելվածով, ստացեք նվեր պիցցա ձեր ընտրությամբ՝ կուտակելով ընդամենը 5 կտրոն։ Pizza Hut վայելեք իրական պիցցայի լեգենդար համ։ Բոլորս էլ գիտենք, որ արդեն կա մեքենաների հայկական նավիգատոր, բայց ինչպիսին պիտի լինի իսկական հայկական նավիգատորը, դիտենք այսօր։ Զանգում եմ քեզ ամեն գիշեր, ինձ ասում ես բարի գիշեր, տամ-տարարա, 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 տանարա, զանգում եմ քեզ ամեն գիշեր, ինձ ասում ես բարի գիշեր, ծկ-ծկ, արա դե լավա էլի, աչքիս մյուս անգամ մագառնեմ, սենց չի լինի, հա, ոնց որ պատվեր եկավ, ես այս նավիգատորս էլ միացնեմ ու գնամ, Գրեք դիմակ, այն կարևոր է ձեր և մեքենայում գտնվող այլ անձանց առողջության համար։ Ուղիղ 300 մետր այնուհետև թեքվեք աջ։ Առջևում գիծ նկարահանող տեսախցիկ կա։ Առջևում արագաչափ է, դանդաղեցրեք ընթացքը։ Ո՞նց է սապը։ Ես ինձ թված, հա՞։ Ասում եմ ո՞նց ես ապը։ Ես? Հա, հա, հենց դու։ Ո՞նց, ես դու իմ հետ ես խոսում ապել։ Հա, բայց չես լսում։ Խոսա դեմդ փոսա։ Ասում եմ դեմդ փոսա, բաղցրա։ Ախպեր, բայց ո՞նց ես դու իմ հետ խոսում։ Լսի։ Կարամ հետդ ավելի անմիջական լինեմ։ Ո՞նց ես կարամ մեռնեմ սրտիդ։ Լսի, արա։ Ե նախորդ պասաժիրին խի խափեցիր, ասացիր մանր չունեմ։ Հա դե հիմա 500-ով կասեմ հավաքում, մի ոչինչ։ Բախի նորմալ չես քշում, արա։ Ինձով ասած որ նորմալ չեմ քշում, քշում շատ նորմալ եմ քշում եմ։ Ինչ ավտո ես քշում։ Opel։ Բա ո՞նց դու կարաս լավ քշես։ Լավ ուշադիր, հենց կապույտը բացի կքշես։ Ախպե կապույտ չի, կանաչա։ Հա, բայց դալտոնիկ եմ, դրա համար պրավա չստացա ու ստիպված անցա այս գործին։ Առջևում վթարային իրավիճակ է։ Այ, տենում եմ առասքո ասելու։ Միքիչ դանդաղ գնա, հլը տենանք ինչ ա եղել։ Առասքը տենում եմ առասքո ասելու էլի։ Նայ, ջիպը խփել ա Opel-ին։ Հա, բայց ջիպի շոֆերն ա մեղավոր, ախպեր։ Չէ, Opel-ի շոֆերն ա մեղավոր։ Խի որ ախպեր։ Որ Opel ա քշում։ Հələ ախպեր չես ուզում։ Էժո պահող ավտո է, էլի, այ քեզի բան։ Էժանա սամակատ քշի։ Դե գազը թանկացել ա, չես մտածում անցնես բենզինի։ Հա, մտածում եմ։ Ինչ ես մտածում։ Մտածում եմ անցնեմ բենզինի։ Նորմալ բաների մասին մտածի։ Մտածի ընտանիք կազմես, երեխա ունենաս, տատուտ ծերանոցից հետ վերես։ Արա ախպրես, աշկիս քեզ ոնց որ անջատ եմ, հա ներվես վրա ազդում ես։ Չէ, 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 սպասի, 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 մի հատ անեկդոտ պատմեմ, եթե ծիծաղացիր չես անջատում, լավ։ Լավ։ Ես դեվ ուզում ա ծխի, մեկին ասում ապեր, մոտը տկրակ կա, ես մեկը պաժարան գնում։ Ապե, ոչմ անջատում եմ։ Չէ, չէ, ոնց որ հումորիս թուլ է, սպասի մի հատ էլ պատմեմ, լավ։ Պատ։ Ես ապարանցին գնում ա խոպան, փողը աշխատում, ուղարկում ա տուն չի հասնում։ Դե։ Որտեղ պետի բանկ ուղարկի, ոչ թե տուն։ Արա ախրս կայվով ատոս ուլում։ Արա ինքա խոսացիր ընկա պրոպկի մեջ արա։ Սիգնալ տուր։ Հա։ Արա 36-րդ ավտոն է, սխի ա սիգնալ տալիս։ Երա դու ասի սիգնալ տամ։
Իմա որ ասեմ գլուխը դուր պատին տալու ես։ Ահ, ոնց որ չափետ անցնում ես, հա։ Գլուխ մնա։ Արջևում նոր ոստիկաններից է, պատրուլ։ Ոյ, ես քո օրկանի ռեմենս գցեմ։ Արխային կարած չգցես, ասեմ ավելին, կարած գաստաս, ասեմ են իրանք բարի են։ Հա։ Պիրիդի կամերանա սկորես։ Հավես խիր ռուսերենով որ։ Ոնց լավ է հնչում ես մեկը ռուսերեն։ Աջ մերուկից թեքվեք աջ։ Հաշուրգից թեքվենք աջ։ Ալա տուպիկ ընգալա։ Կներես, ախպերես, ես քուչեքը լավ չգիտեմ։ Ներվեր վրա ասում ես, դու մի կոմից պրոբք են մի կոմից, մաման է մյուս կոմից ա զանգում, որ մաման խա զանգում, ամամ, ինչ հեղեց, հավը տանեմ, պու, արա, կարմի լույսի տակով անց, արա, մամ, ապշեմ է դուք զանգեմ, մամ, տավայ, արա, չի չասիր, որ կարմի լույս, արա, մամայի հետ ես խոսում, ոնց ընդհատեմ, մաման սրբությունը, արա, մի 20,000 էլ տանեմ, դուք վճարեմ, ապե 20,000-ն է, թանկ թե մաման, արա, դու ոնց որ ազդում ես վրես, արա, ոնց որ հասատեղ, Արա սուս կմնաց, քեզի խելոք կպայես, պատվիրատուց գալիս ա։ Հա, կակրաս, ոնց որ աղջիկ, քեզի խելոք կպայես։ Նենց ա որ դու պիտի քեզ խելոք կպայես։ Դու ես հայելիով դոշերին նայողը, ես մաքսիմում ռեպլիկ թողնեմ։ Բարև ձեզ։ Բարև։ Գնանք երրորդ մաս, էլի։ Հա, գնանք երրորդ մաս, գրեք դիմակ։ Ղիճը շարունակում։ Մեկան աուշնիկներով ա չի լսում։ Դեսի լավ է սիրուն աղջիկա։ Չես ուզում կպցնես։ Գիտեմ, մաք չունես, բայց կարաս մենք լավ երգեր քես, իրանք սիրում են տես բաներ։ Որը ոչ հա որ։ Հա, հա։ Կկպնի։ Փորձի։ Բարձր։ Крышка моя, я по тебе скучаю, я тебя типа не получаю, а ты далеко, типа не решаешь, я тебя типа не получаю. Հազար ներողություն, կարակ էդ հիմար երկերը չերկե։ Ահա, չեմ երկի։ Որը բխրսի որ երկում, որո։ Ես ինչ անեմ, որ դու հիմար երկեր ես երկում։ Որը, որը մի ազդիլ, ող պուրպես վրես մի ազդի։ Արա խպրս խես, ուզում ջոգեմ խես ես երկար ճամփով ընձի տանում երրորդ մաս։ Քո համար եմ անեմ, որ կպցնես ես կուկլին։ Կան գաս չունեմ, որո։ Չէ, դու լրիվ լոխ ես։ Կլի դու իմ տեղը գաս հեռախոսի մեջ, ես քո տեղը գամ կպցնեմ։ Ի։ Բարև ես եկի։ Լավ, ես քեզ կօգնեմ։ Հիմա ուշադիր լսի ինչ ես անում։ Պրոստը բերանդ բացում ես, փակում ես, ես կոմպլիմենտ եմ անում։ Հիմա հայելիով իշմար դուր, որ նաուշնիկը հանի ու պրոստը բերանդ բացի փակի։ Լսում եմ ձեզ։ Փոսարա։ Իվան հասարա։ Շղվա վարա։ Կներեք դուք գիժեք։ Դու խոսում ո՞րը։ Չէ, դուք հաստատ գիժեք, ստեղ միտեղ պահեք, ես իջնեմ, հա։ Դե ցավը տանեմ, նավիգատորը պրոստ ասեց, քեզի կպցրեմ, դարա փողերս օգնի տա։ Արա քուրս քու դուր եկա վարա, հենա գնաց, ոչ փողը տվես, ոչ էլ։ Արջևում գիծ նկարանող տեսախցիկ կա։ Խոսանա քեզ եշի տեղից դրա, արա նորմալ խոսա այդտեսի։ 500 մետր այնուհետև թեքվեք ձախ։ Արա չես խոսում այդտես։ Որ աշկի շոկիցա գիտես, որ տամբելով գրես քո ինչ պոտքերով։ Աբեր ջան, ազա տես։ Հա, մերեմ քեզ դստես հավատանամ, մստի աղբ ջան։ Ուժեր, ուժեր քաշ։ Ուր են գնում, մեռնեմ քեզ։ Ասա, արա, այ չաղ, ասա, ուր են գնում։ Ո՞տես, արա։ Ա, մեռնեմ քեզ, այդ ես չասեցի, այդ նավիգատորն էր խոսում։ Դե լավ է, չասիր ներքին ձայնը տա, արա։ Իրապե, մեռնեմ քեզ։ Ինչի՞ է։ Լուիզա, ես առաջարկում եմ մինչ մյուս համարին անցնելը շփվենք մեր հյուրերի հետ։
հրաշալի առաջարկա ճակատ։ Մենք այսօր Women's Club-ում կրկին ունենք հյուրեր, եւ այսօր մեր հյուրերն են Tosp Group ընկերության ներկայացուցիչները, բարև ձեզ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Կներկայանաք։ Tosp Group ընկերության մարքեթինգ ռեսուրսների ղեկավար Անժելա Շամիրյան։ Անժելա ջան, շատ հաճելի է։ Կպատմեք մեզ մի քիչ Tosp ընկերության գործունեության մասին։ Tosp Group ընկերությունը հիմնադրվել է 1947 թվականին, այն ժամանակ կոչվել է Միասնիկյանի թիվ 1 տրիկոտաժի արտադրամաս, իսկ 1995 թվականից արդեն կոչվել է Tosp Group։ Ինչու Tosp, քանի որ Վան քաղաքի գավառներից է եղել անվանումը Tosp, այո։ Ուհու, քանի կարի արտադրամաս ունի Tosp Group-ը այս պահին։ Այս պահին ունենք 1 արտադրամաս Երևան քաղաքում, Տիչինայի 29.2 հասցեում եւ 2 արտադրամաս Չարենց Հավանում եւ Սահմանամերձ գյուղում, Խաչիկ գյուղում։ Խաչիկ գյուղում։ Շատ կուզեի իմանալ, թե ինչ հագուստ է կարում, ինչ ուղղությամբ է ավելի զարգացած այդ արտադրամասը։ Կարում ենք տարատեսակ հագուստներ, ինչու ոչ նաև արտահագուստներ, կարում ենք տրիկոտաժեղեն, ինչպես նաև սպորտային հագուստի կոլեկցիաներ ունենք հավաքածուներ նոր։ Ձեր մրցակիցներից ինչով եք տարբերվում։ Շատ լավ, ներկայացնեմ, Tosp Group-ը իր արչև դրել է մի խնդիր, որ հիմնականում առաջնորդվում ենք մեր նախնիների զարդանախշերով, սեպագրերով, պահպանելով պատմական մեր, հա, այդ հայկական զարդանախշերը, սեպագրերը, ուրախական ժամանակներից սկսված, եւ այդ ամեն ինչը արտահայտում ենք վերնաշապիկների վրա, մեր վերնաշապիկների վրա։ Այո, մեր հզոր դիզայներական խմբի հետ միասին փորձում ենք պահպանել այն, ինչը մեր հայկականն է, այն, ինչը հայեցի է, եւ բոլոր հայկական էլեմենտներն օգտագործում ենք պահպանելով մեր պատմական մշակույթը։ Ես տեսնում եմ, հա, ձեր մոդելների ոնց, ճիշտ եմ կրակում, մոդելների հակին ձեր հագուստն է։ Այո, մեր նոր հավաքածուն է։ Ես տեսնում եմ սեպագրեր, ճիշտ եմ տեսնում։ Այո, սեպագրեր։ Ուրարտական սեպագրերն են։ Լույզա ինչա գրած։ Ուրարտական սեպագրեր։ Հա, ուրարտական սեպագրեր։ Միանգամից հոգի արազատ բան տեսա։ Հարկմանի մի հատ քարտա տեսնեցի։ Դրած ուժ։ Ուժ։ Գեղեցկություն։ Գեղեցկություն։ Այս աղջիկի մոտ հավատ։ Այդքանը մի բառ, հա։ Չէ, այդ ամբողջը մի բառ է։ Հասկացա։ Լավ, Անժելա ջան։ Հա, ձեր ամբողջ հագուստների վրա այս սեպագրերն են, թե սա ուղղակի մի գիծ է։ Այս պահին սեպագրերն են ցուցադրվելու այստեղ, կոնկրետ սեպագրերով ենք եկել հավաքածուները նորեն։ Ներքնած գեստ արտադրում եք։ Այո, իհարկե։ Սեպագրերով։ Շատ լավ մտահղացում է, որի համար կարելի է ծափ պահարել։ Այո, մենք մեր արժեքները միշտ պետք է պահպանենք, Լուիզա։ Եվ շատ կարևոր է, որ ընդհանուր տեսք ապահովված է, այսինքն նաև ունեք աքսեսուարներ, չէ՞, փոքրիկ դետալներ, այսինքն նաև կարելի է գլխարկներ ձեռք բերել սեպերի, սեպագրերի այդ տեսքով։ Այդ գլխարկներն էլա, չէ՞։ Այո, նույնպես տեսքով։ Եվ բավականին մատչելի, դա պետք է շեշտել, որովհետև շուկայում մրցակցության մեջ նաև դա է կարևոր, որ որակյալ ապրանք և մաչելի գին։ Մաչելի գին։ Իսկ կարող են ձեր մոդելներին հրավիրել այստեղ, որպեսզի հանդիսատեսը եւ հեռուստադիտողը տեսնի այս հրաշալի հագուստները։ Ուտիչ էս կողմարի լույզ։ Վաո։ Ես ոնց հասկացա, բացի կոշիկներից մնացած ամենը Tosp Group-ի արտադրանքն է։ Լավ, իսկ քանի խանութ ունեք, Անժելա ջան։ Մենք արդեն իսկ 4 գործող ֆիրմային խանութներ ունենք՝ Կոմիտասում, Դավթաշենում, Թումանյանում, ինչպես նաև նույն Տիչինայի մեր մասնաճյուղում, արտադրամասին կից։ Շատ լավ, շատ լավ։ Ու մտածում եմ, որ կընթարցակվեք Հայաստանի մյուս քաղաքներում էլ։ Միանշանակ, մենք ուզում ենք ընդլայնվել եւ մեր ցանցային խանութները ուզում ենք բավականին լայն տարածում ունենա բոլոր համայնքներում։ Ինչու չեմ արձերում։ Հասկացա։ Ահա, այսպես, սափարենք Անժելային Tosp Group։ Շնորհակալություն շատ։ Եվ քանի որ ես գիտեմ, որ արտասահմանցի բազմաթիվ մեր հայրենակիցներ այս պահին գտնվում են Հայաստանում, շատ լավ նվեր է հայկական արտադրանք, դուք կարող եք գնել եւ տանել ու նվիրել ձեր բարեկամներին, հարազատներին, մտերիմներին, որոնք ապրում են
Հայաստանից դուրս, արդ երկրներում։ Եվս մեկ անգամ ծափարենք, շնորհակալություն շատ։ Ակումբի զողությունն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը, որոնք ներկայացնում են առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, որոնք բոլորովին անվնաս են նույնիսկ երեխաների համար։ Հայաստանի ամենագեղատեսիլ վայրերից մեկում, Դիլիջանում, անմիջապես բնության գրկում է գտնվում գարեջրի այս գործարանը, որը սպառողին է ներկայանում գարեջրի միանգամից 5 տեսակներով։ Համարակալված ու նոր ոճող ներկայացող Դիլիջան գարեջուրը արտադրվում է հենց քո համար։ Դիլիջան, քո գարեջուրը։ Չարենց, իսկ դու գիտես, որ հյուրանոցներից բացի կան նաև հյուրատներ։ Տարբերությունը որն է, բանալին դրածավ welcome cover-ի տակ։ Չէ, հարևանի տանն է թողած։ Հասկացա։ Դիմավորենք մեր մյուս համարի մասնակիցներին՝ Պոնչ Զիրոյան, Լիլի և Սոնա։ Գնացեք։ Հյուրանոցը աստեղս է հասցնում, աստեղս, ես հոգտել եմ, սախապեություն է, սախապեություն է։ Բեբի, come down, please, call manager. Ես, of course, հենց իմա ես կզանգեմ մենեջերին, հենց իմա, Mr. Mardun! Արատեն ասի, ինչ այլ եսի խիակ անչը, արա կնիք, արա սրանց, բայց պես չի։ Ձեռներիցս բաստող ենք, գիտես չէ կնիք, սրանց բդի մի չէ վրշ կթենք, սրանց բդի նենց կթենք, որ կթված այդ հանտուն, նա ուրեմն ինչ ենք, դու մարդուն ես կթում, ես կնգան։ Ուտի չես համաչում, ինչ ես խոսում։ Հալավ, ես համ մարդուն կկթեմ, համ կնգան։ Մենք շատ թժգոհ ենք։ Հայտարարության մեջ գրել եք, որ Բարձրագարկ հյուրանոց է, ասի ինչ է։ Միրոպ, հյուրանոց չէ, հյուրատուն։ Է, ինչ տարբերություն։ Աղբեր ջան, մեծ տարբերություն, մեռնեմ քեզ, հյուրանոցում ռեսեպշնում 20-ից ավել ժամ կախապած, իսկ մեր մոտ հյուրատան աղբեր ջան, մի հատ ժամ ախապած, այն է Լոնդոնի ժամն է ցույց տալի, հա, ու մի հատ էլ կալկուլյատորը։ Այնտեղ հարցը շատ է հուզում, ինչ գործ ունի կալկուլյատորն այդտեղ։ Որ Լոնդոնի ժամից հանենք, տենանք Մոսկվայում ժամը քանիսն է։ Հա, ինձ գալոց ասեմ, ստեղ տնավարի վիճակը, այս ինչ է քու վիճակը։ Հələ քնա բայց բոթաստրեթ հանի քստրեթ հակի արի։ Էսպես լավ չէ, լավա չես ասում Սիբիլը թափեն։ Այ կակրոս կնիկ են Սիբիլը մեր փող տանեն թափեն։ Թա։ Աջան։ Ինչ այլ։ Ո՞վ արախ տեսած պարսիկ տուրիստ չես այդ տղա, մի քիչ հայտես։ Ինչ այլ, աղջի ջան, ինչ պասա պարոն։ Մենք շատ թժգոհ ենք։ Այ ցավը տանեմ, ինչից ես թժգոհ։ Հələ մետ կողըտ նայ։ Ինչ։ Ո՞նց ինչ։ Պասենց սիրուն, կլոր, հապուկ, գծած, յուրատուն, որդ ես տեսը։ Լսեք պարոն Մարդուն։ Ա։ Մենք շատ թժգոհ ենք, նախ ես թժգոհ եմ նրա համար, որ մեր հյուրանոցի համարում վարախույր չի կա գախած, ինչու չի կա վարախույր, կինը չի կարողանում փոխվի, որտեղ բոլորը նայում են։ Պարոն Մարկարճյան, հանգիստ եղի, ես նայում եմ, որ ոչ մեկը չնայի, թող հանգիստ փոխվի։ Կնիկը թողա, դա չես տեսնում։ Մոռացել է, ես ու կնիկս հանգիստ նայում ենք, թող հանգիստ փոխվի։ Այս պրոբլեմները մի գողմեն, այս շոգտել մյուս գողմեն, էլ չեմ թիմանում, հանի։ Հա, ճիշտ որ թիմանալու չի, պարոն Մարկարճյան, հենց որ հանի։ Շատ վատ պարախաղ է, պարոն։ Պարոն չէ, Մարդուն, այդ իսկականից վատ պարախաղ է։ Մենք շատ հշկոյ։ I'm okay with these conditions. Հե? I'm okay with this condition. Ինքը ուզում ասի, որ ինքը հարմարվում է ծանր պայմաններին։ Դե ձեր տեսքից դատելով տենում ենք, որ հարմարվում է ծանր պայմաններին։ Հայրիկ, այս մարդկանց է տենց խոսած, հո դու գործիցը զզված պասպորտ սեղանի աշխատող չես։ Աղջի, դե ինչ այդ ամիչ։ Վայ, վայ չունենք, ինչու չունենք, վայ, վայ։ Մի հապե, ունենք,
Prostă muțați! Băi, cum muțați și? Vă vede, paron Markarjan, ies hazar aseți stăg tanavare vijaga. Vai, pai, nici da petc. Merem să fit. Ha, men, nesi vor menc angleren ce gidem, ca să... Aciștă, să mă urinac, ies lică angleren gidem, urinac... What's your name? Markar. Ec, your name? Dro! Hajan! Ես անգրագետ բաներ խոսում, ամոթ հայտարակ ես ինձ անում։ Ապշեք հայտարակ չեմ անում։ By the way, ջուր կկաց է։ Այո, ճիշտ կասե գինը, այդ դրա համար է գինը բետք, որով հետև վերևից աննդատ ինչ եկել ենք ջուրը գտ-հագտ, գտ-հագտ, ոսր ինչ-որ մի շունիք անդատ չիշի գանի մեզ վերա։ Հեղողություն իհարկե արգե պարոն Մարկար, դուք որտեղից էիք։ Վերջին ժամանակները անգլերեն ենք փնակվում։ Ահա, տենում եք, մենք ամեն ինչ անում ենք, որ դուք ձեզ հարազատ միջավայրումը զգաք։ Այ պարոն Մարկար ջան, որ այդքան դժգոհ եք, այդքան բողոքներ ունեք, ինչի՞ շուտ չեիք ասում, մյա զանգ եիք էլի։ Ինչպես զանգենք, չանս հեռախոսնել չի աշխատել։ Պարոն Մարկար, նորից եմ կրկնում, ես հյուրատուն աստեղ տնավարի վիճակը հեռախոսնի չես անում, ձեռի զանգի։ Համարս ասեմ, գրի զանգի ձեռի։ Ասեք, պետ չէ, բայց ասեք։ Գրի, 010-20-60 Քեզ հետ ուրիշ համար կտրում, Baby, call police, please, call police. Call police. Շատ ճիշտ է ասում, ասիկա շատ ճիշտ է ասում գինս. Ես հենց հիմա կզանգեմ պոլիս, կգան կջղեն ձեր համապատասխան վայրը։ Բա, պարոն Մարկար, լիովը ստոպ, ցավը տալ, միարը մեռնեմ կյանքիդ միարը, ցավը տալ։ Խնդրեմ հեռացեք, ես պոլիս կզանգեմ, ամենանորման համագարկ։ Հիմա պետք չի, պոլիս զանգել պետք չի, հիմա ճիշտը պատրոլն է։ Տանախուն է։ Ինչ է պատ։ Ասիշ դարույնակ բաները կատարվում աս երկրում, ինչ գնոչս հետ եկել եմ հոս, թուրս են գալիս դնից, անընդհատ փողոցում ասում են ու դեմ դոշերդ, ու դեմ դոշերդ, է հասկացանք, որ ես չաղ եմ։ Պարոն Մարկարյան, մենք հայերս շատ ջեր մազգ ենք, մենք սիրում ենք կոմպլիմենտներ անել, մեռնեմ սրտից, դրա համար ու դեմ դոշերդ, Միով չէ հարիքացի, կոմպլիմենտ անես։ Բայ, բայ ես ուտեմ կեզ։ Չես ամաչում պարտում, բայց կո հետ տեծ եմ, մի բերանասիր, կլնի Սամոյի կնգայիտ կեզ դավաճանեմ, ասեցի հա, ասեցի կլնի Ռոբայի կնգայիտ կեզ դավաճանեմ, ասեցի հա, միով չէ հավ, իմ հետ ինչ դավաճանեմ։ Լսեք, կարող եք ձեր պրոբլեմները ձեր մեջ քննարկել։ Ես ուրիշ հարց ունեմ։ Աբա, ինչու է մեր սենյակից սատգած գրիսի հոտ գալիս, ես ինչ գրիսիս հոտնա։ Պաստորեն, սրանց սենյակի գյուրզեն այդ գրիսին սատկսրել է, հա։ Ասիշ կկատարվե, ասիշ կկատարվե, ինչ անում ձեզ շունիկի իմ կնոջ աչվոտքի հետ։ What the fuck? Ահա, հենց ճիշտ էլ հասկացաք, what the fuck? Անգլիկի բաները սպասում, բանը, ասում եմ, գիտեք ինչ կայլ է անել, բանը… Հա, մեկ վարգան, մինչև ձեր ասել է, ես ինչ-որ մի ուրիշ բան է նշեցի, ինչ է, որ միշտ մեր զուգարանում ինչ-որ մարդ կա, ինչ է այդպես, մենք մտնենք զուգար, ինչ-որ մեկ այդպես կանգնած է, կամ այդպես նստած է… Պարոն Մարկար, ծապը տանը, մեռնեմ կյանքի, աղբեր ջան, նայ, ուրեմն ես քեզ նորից եմ կրկնում, ես տնավարի վիճակա, մեր բախտիկն ու զուգարանը միասին է… Սո ցավը տանեմ, նշարագումա, որ զուգարանում մարդ չկա, բաղնիկում մարդ կա։ Լսեք, մեզ աբուշի տեղ չտնեք, դուք մեզ խոսք եք տվել, որ մենք պետք է տանեք կարնիկ հեղարդ։ Ստոպ, կարնիկ հեղարդ չէ, կարնիկ գեղամ, շենքի տակի խանութենա տարել եմ անձամ կնգոտ։ Մարդուն, ասվամ կաղո սրանց տանենք մեր գոմերը ծույստանք, սրտները մի քիչ շահենք է։ Աչի գժվել ես սրանց, որ տանենք գոմ, կովերը կնայեն կնախանձեն։ Կնախանձեն, հետ արեստական բաների։ Հետ չել արեստական չի, էլ է։ Ինչ գիտեք։ Հետ չել արեստական չի։ Սպասի, Մարտուն, այդ տղա, ես անգլերեն գիտեմ, պարապել եմ երկու շաբաթի շուտ։ Որտե՞ղ։ Մի հարութի մոտ պարապել եմ։ Երկու պարապել ես անգլերեն։ Սպասի, ես կհարցնեմ։ Հլա հարցրա։ Բանը, դոշ ո՞նց էր անգլերեն։ Աղջիկ, չգիտեմ, բանը Google-ը արա տես ինչա գրում ընդե բան արա բացի տեսելը։ Ինչ ասեմ։ Ինչ ասեմ։ Թից։ Հա։ Թից։ Թից։
Ara de ce este nasemele, vole să angrele ne toși ne mână haire în lezvin. Sorry! Is your tits bănacan? Aici ne meță ce știi, meță, meță ce știi, sunt meță. Meță, meță. A, bereți! Din ce hasă? Big tits! Ui, zici, noi te-ai bătet, mort, mort, hoi să ne mort! Eti, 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 men, ne rogu să-mi vor că te-am țăr toșere ce-ai pagi? Հոսիպ ձերըտ գիրազանցության է։ Չէ, ծավոտան են գումար եմ ասը, որ կարկուտը չտա բերքը տավիրի։ Լսեք, պարոն Մարդուն, այդ աննասում պաների խոսալու դեղը, ավել լավ է ասեք ինչ է մեր հադագը ջեր-ջերում։ Ուրեմն դու այդ քո ճանով այդ կնգատդ հետ սեքս կանես, ուզում ես նայել փողը չճռա։ Ասեքա դուրս եկա։ Լավ, լավ։ Լսեք։ Հարեկամներ, ես մի լավ առաջարկում եմ, ուրեմն մի հատ ծվածեղ սարքեմ տնական ծվերով, հա։ Ես ուրիշի տանը ծվեր չեմ ուտել։ Վա։ Տնական ծվերով։ Ընտիր, ընտիր ծվածեղ, ոչ ամեն ինչ մոռանաք։ Բախտի քժվանից ծվածեղ արա ի։ Տեղածը ծույ է, այնի այդ մարդը։ Տեղածը ծույ է, բայց սրանց էլ ինչքան ծու պատիտանք, սրանց որքան ծուտանք հավերը գործադուլ են հայտարարելու։ Լավ, առաջարկում եմ սուրճ խմենք։ Արևելյան։ Չէ, հայկական։ Է ինչ տարբերություն արևելյան, թե հայկական։ Ասեմ, հայկականը էփելուց թափում է, արևելյանը նորմալ է խմում, իսկ հայկականը վրդսնելով։ Լսեք։ Վասեք, վասեք, մի շատ լավ առաջարկ ունեմ, ուրեմն, պարոն Մարքար ջան, ես ձեր կնոջ հետ սուրճ խմեմ, իսկ դու Մարտուն, Մարքարին տար մեր այգին ցույց տու։ Ապրես, շատ լավ գաղափար ես եմ ասում, ուրեմն դու Մարքարի հետ գնում ես այգին, ես իրա կնգայից սուրճ եմ խմում։ Մի լավ առաջարկել ես։ Ավելի լավ չի դուք իրար այդ սրջեք, իսկ մենք քնանք։ Այի։ Չէ, պրոստը քնանք։ Բարո, Մարքար ջան։ Ասեմ քի։ Ասեմ, դուք հասցրեցիք այդտեղ, որ ես ասեմ, որովհետև ցեր ամուսինը խափեփա է։ Այո, այո, դուք խափում։ Դուք գիտեք ով որից խափում է ինչ է։ Ինչ արա։ Սուդասան։ Այո, Սուդասան։ Այ բալ Մարքար ջան, այս խափը դեմ ես քեզ որտեմ խափեմ, մեռնեմ սա։ Ամեն տեղ եք խափել։ Դուք ասացիք, որ մեր սենյակի պատուհանները բացում ես ու դեսարանը բացվում դեպի Մասի Սարը։ Ո՞ր է Մասի Սարը։ Ուրեմն նա, երբ որ դու մտնում ես համար, գնում հասնում ես պատուհանի մոտ, սիրուն բացում ես, ուղիղ շատ քիչ, շատ, այսքան 100 կիլոմետր ուղիղ նայում ես, հետո թեքվում ես աչք ու ռեսկը ցախ, Սարը դեմը դա։ Քաքիկենց թուն է եղավ։ Է, մի ոպե մի քաքիկենց գործի մեջ։ Այո, թուք, թուք ձեր երեսին։ Ահա, հասկացա։ Թուք եմ ձեր երեսին։ Թուք, խոստացել եք, որ մեր հյուրատունը ինչ-որ մի չնաշխարի անդարի մեջ է, ուր է անդարը։ Փեգի, անդարը հադած է, մոռացա։ Հադած անդարը չէ։ Պարոն Մարքար, հաջար։ Ցավը տանեմ, ես խորհուրդ կտամ, որ անդար չգնաս։ Ինչու՞։ Որովհետև անդարում արջեր կան։ Ինչ արջեր։ Սպիտակ արջեր։ Սպիտակ արջեր ինչ է, օլիմպիադան է, ինչ է։ Չէ, սպիտակ դորջարով արջեր։ Ռեպի, let's go out of here, այո, let's go։ Այո, ճիշտ է ասում, այո, մենք շատ ենք սիրում մեր հայրենիքը, բայց գնում ենք, այո, ճիշտ դու, մենք գնում ենք այս հայրենիքեն, այո, մենք հենց պետ ունենք։ Մարքար, պարոն Մարքար, ես քու ոտներն ընկնեմ, ուրբանը դնեմ, մի ոպե ոտդ։ Ոչ մի ոպե, մենք եկանք փոս եւ ընկանք փոս։ Մի ոպե, պարոն Մարքար ջան, ոնց որ ասում ես ասեցի, չէ, ի սկզբանե, որ էսի տնավարի վիճակը, ամեն ինչ ստեղ տնավարի, խնդրում եմ, նա պրաշյան ու նա հեփի վենդ։ Նա լավ բան առաջարկեմ, էլի։ Ասեք, ասել նրա համար, որ մենք հայրենագիտներ ենք։ Այո, ասեք, այո։ Դե քանի քնում քնում եք։ Այս զիբիլը հետ է տարակ, էլի պարոն Մարքար։ Անասում է, լուսը դիճանք է, մոտներ ապուշի տեղեք է։ Ավարտվեց Women's Club-ի հերթական հաղորդումը։ Իսկ մեզ մնում է շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին Idemus Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Zara online հարթակը։ Շնորհակալություն ենք հայտնում Նյու Յորքեր խանութ սրահներին։ Շնորհակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբանու դիզայներ Արայիկ Գաբաջյանին։
Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթանց, ուղիղ ժամը 21:00-ին, Շանթի եթերում։ Bye.